Ey, եղանակները բացվել ա, սաղ նեգատիվ էներգիան է բացվել ա, սաղվել ան ես, որ որ լավ ա սաղ, թե չս պրոբլեմ կալի կլավ ա սաղ, նոր հայերն ենք, նոր ռասա, տես որ կասաղ, տես քով մասա, հիմա ասա ինձ, հով ա տալի ջայլներ, մից նոր, բից նոր, հը? Մենակ մենք կարանք, որտը սաղան կեղծա, մենք կարանք, կաներով կոմերցիա, բայց կա էմոցիա, մինչև բալուսը, վարը մեր բեմի լուսը, սաղի ձերների սաբզգան, սաղի դեմքերից լավզգան, թե թե մեր էդ վանկարկ ես, ուրեն դուրագալի սուրն են, ուրագալի չեր է, պատրած լավինա, մի կրնիշ գիշեր է լուսանա, լսի մեր ասերի կեջել, ուծուր է լուսանա, լսի դու հայություն, տալիս են տակություն, բոլորի ձերները բարձր, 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 պատրած լավինա, մի կրնիշ գիշեր է լուսանա, լսի մեր ասերի կեջել, ուծուր է լուսանա, լսի դու հայություն, տալիս են տակություն, բոլորի ձերները բարձր, բարձր, բարձր. Ձերները բարձր, հիմա ձեզ տենամ, ջայլություն ժպտա սաղ, ժերնություն էս էսօր քեզ տոտամ, կլուբ ռեստորանով, դրսում աներս թոգան, միցով խմի իշկե ես կոմը բարը, մեզ պեջի ես կովարը, դիմավոր է կամարը, թե շակ դուրջ ես սա դաժանյա, որտև սկսում արդեժանալ, մեզ միսուխը ամբաժանա, սաբը բարձր թողը ժանա, իմ ասի ես սովորական որ չ